Սիրելի հայրենակիցներ, տարօրինակ է, երբ ժողովրդավարական հրճակված երկրում բարձրագույն ժողովրդի ներկայացուցիչ մարմինը այսօր սկսելով իր նիստերը օրակարգում չի կարողանում ներառել հայ ժողովրդի համար բախտորոշ նշանակություն ունեցող հարցերի քննարկումը, որոնց վերաբերյալ երեք Նիկոլ Փաշինյանը կատարել է մեր գնահատմամբ հակապետական, հակազգային և ապօրինի հայտարարություններ։ Երեք կես գիշերին Արցախի խորհրդարանը հանդես եկավ հայտարարությամբ։ Մենք Հայաստան խմբակցությունը լիակատար սատարումն է հայտնում Արցախի ժողովրդին և Արցախի խորհրդարանի հայտարարությանը։ Բոլոր ջանքերը գործադրելու ենք, որպեսզի օր առաջ կասեցվի այս ազգակործան ընթացքը, որպեսզի օր առաջ իշխանազրկվի հայրենիքը հանձնող այս իշխանությունը։ Նիկոլ Փաշինյանը, որ հաճախ սիրում է տրամաբանական շղթաներ կառուցել, ուզում եմ այս ամբիոնից հրապարակային հարց տալ. Հայաստանի անկախության մասին հռչակագիրը, որը հետագայում բազմաթիվ հանրաքվեներով հաստատվել է, սևով սպիտակի վրա ամրագրել է, Հայաստանի Հանրապետության ժողովրդի անունից հանդես գալու իրավունքը պատկանում է բացառապես Հայաստանի Հանրապետության Գերագույն Խորհրդին։ Հայաստանի Հանրապետության Գերագույն Խորհուրդը 1992 թվականի հուլիսի 8-ին կայացնում է որոշում, այն Հայաստանի Հանրապետությունը կպաշտպանի Արցախի հարցի այն լուծումը, որը կընդունի Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը։ Ավելացրեք, պարոն Մինասյանի, ժամանակը խմբակցության ելույթի շրջանակներում։ Հետևողականորեն սատարկ կանգնի Լեռնային Ղարաբաղի Հանրապետությանը և նրա բնակության իրավունքների պաշտպանությանը։ Հայաստանի Հանրապետության համար անընդունելի կհամարվի միջազգային կամ ներպետական ցանկացած փաստաթուղթ, որտեղ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը նշված կլինի Ադրբեջանի կազմում։ Սա Հայաստանի Հանրապետության ժողովրդի անունից հրապարակված և առ այսօր առկա միակ լեգիտիմ հայտարարությունն է։ Հետևաբար, ինչ իրավասությամբ է Նիկոլ Փաշինյանը կատարում հայտարարություններ, ուզում եմ դիմել աշխարհասփյուռ հայ ժողովրդին և նաև միջազգային հանրությանը։ Նիկոլ Փաշինյանը Հայաստանը չէ, Նիկոլ Փաշինյանը հայ ժողովրդի անունից Արցախը հանձնելու, Արցախը Ադրբեջանի կազմում տեսնելու, Արցախը հայությանը, որոնց 90%-ից ավելին նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն են, իրավունքները ոտնահարելու որևէ իրավունք չունի։ Մենք կոչ ենք անում բոլոր առողջ ուժերին համատեղել ջանքերը օր առաջ իշխանազրկելու հայրենադավ այս իշխանություններին։